Գելի գործընկերներ, կառավարության հարգելի անդամներ, հարցս ուղում եմ արտաքին գործերի նախարար պարոն Միրզոյանին։ Պարոն Միրզոյան, վերջերս Մամուլում լուրեր էին տարածվել, առայն որ նոյեմբերի 9-ին նախատեսվում է հանդիպում Հայաստանի Հանրապետության վարչապետ և Ադրբեջանի նախագահի միջև, և քննարկվում էին, ըստ Մամուլի, շրջանառվում էին փաստաթղթերի մասին տեղեկատվություն, որ Մոսկվայում նախատեսվող փաստաթղթերը վերաբերելու են դեմարկացիային և դելիմիտացիային, ինչպես նաև ըստ Մամուլի խոսքեր գնալու նաև կոմունիկացիաներից։ Ես խնդրում եմ այս ամբյոնից հաստատել կամ ասել, արդյոք կան որևէ բանակցություններ և արդյոք նման բան նախատեսվում է։ Հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, համեցեք պարոն Միրզոյան։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, շնորհակալ եմ հարցի համար, այն ևս մի հնարավորություն է անդրադառնալ հարցին հանդես գալ մեկնաբանությամբ, թեև օրեր առաջ արտաքին գործերի նախարարությունն այս և առնչվող հարցերի վերաբերյալ մեկնաբանություն արդեն արել էր։ Ես հիմա կմեջբերեմ այդ մեկնաբանությունը և նույնիսկ ավելին կասեմ։ Նախ ուզում եմ ասել, որ այս պահին որևէ հանդիպում այդ ֆորմատով նախատեսված չէ։ Միևնույն ժամանակ և այս պահին և ընդհանրապես պարբերաբար գրեթե մշտական բնույթով քննարկվում են տարբեր ֆորմատներով տարբեր հանդիպումների առաջարկներ, և ենթադրաբար այդպիսի հնարավոր հանդիպումների արդյունքում գուցե լինի համաձայնեցված որևէ տեքստի հրապարակում, բայց նաև անդրադառնալով եղած հրապարակումներին ուզում եմ ասել, որ այդ երկու քննարկված բովանդակությամբ փաստաթղթերի ստորագրում անշուշտ չի նախատեսվում։ Նաև ուզում եմ ավելին ասել, այդ հանդիպումները մեր համար բազմաթիվ կիրառական նշանակություններ ունեն, նախ և առաջ ևս մեկ անգամ հնարավորություն կարող են ստեղծել հասցեագրելու հետպատերազմյան ողջ հումանիտար խնդիրների թնջուկը, ամբողջությունը, և իհարկե առաջին հերթին ռազմագերիների և բռնի պահվող քաղաքացիական անձանց հնարավոր շուտապույտ ազատ արձակումը, նաև Ադրբեջանի տակ վերահսկողության տակ մնացած տարածքներում Հայաստանի մշակութային ժառանգության հուշարձանների հարցը և բազմաթիվ այլ հարցեր։ Ավելի լայն առումով այդ հանդիպումները մեր համար հնարավորություն են նաև թուլացնելու լարվածությունը տարածաշրջանում և արդեն փորձելու ջանքեր գործադրելու ավելի երկարատև կայունություն և խաղաղություն ապահովելու ուղղությամբ։ Սա է մեր, ինչպես նշեցի, մոտիվացիան նման հանդիպումների հաճախելու։ Այդպիսի հանդիպումների առաջարկներ կրկնում եմ տարբեր ֆորմատներով կան, այդպիսի հանդիպումների արդյունքում սովորաբար լինում են համաձայնեցված տեքստերի հրապարակումներ, և նորից կրկնում եմ, այն ինչ որ քննարկվել է Մամուլում օրեր առաջ, ամենայն դեպս ինձ հայտնի և ենթադրում եմ նույն բանը նկատի ունենք բովանդակությամբ, որևէ այդպիսի բան նախատեսված չի։ Արձագանք։ Պարոն Միրզոյան, այնուամենայնիվ ես թեպետ այս փաստաթղթերը Մամուլում ներկայացվել են տարբեր գուցե քաղաքական և այլ նպատակներով, բայց ուզում եմ ես որպես քաղաքական թիմի անդամ ասել, որ դեմարկացիա և դելիմիտացիայի մասին ըստ էության մենք խոսել ենք բոլոր մարզերում, բոլոր համայնքներում, մեր այցելած բոլոր գյուղերում, և ըստ էության մանդատ ենք ստացել հենց այդ գործընթացի համար, իսկ ապաշարժապակումը կոմունիկացիաների դա այն է, ինչ ըստ էության անցյալ տարվա նոյեմբերի 9-ի հայտարարության տեքստում է տեղ գտել, դրա համար ես կցանկանայի, որպեսզի դուք այդ կոնտեքստում էլ այս մասին խոսեիք։ Ես առավել ևս շնորհակալ եմ ձեզ նաև այս արձագանքի համար, ես ուզում եմ անշուշտ շարունակել թեման և ասել, որ ընդհանրապես մեր բանակցությունները որոշակի գաղտնիության և աշխատանքային պայմաններից անհրաժեշտությունից ելնելով որոշակի գաղտնիության կոմպոնենտ ենթադրում են բնականաբար, բայց ես ուզում եմ այժմ երեկվա, այսօրվա և վաղվա համար վստահեցնել, որ բոլոր այդ տեսակ փակդրների հետևում վարվող բանակցություններում, քննարկումներում, խոսակցություններում մեր դիրքորոշումները 100%-ով համապատասխանում են մեր քաղաքական թիմի, Հայաստանի Հանրապետության վարչապետի և մյուսներիս կողմից հրապարակավ հայտնած դիրքորոշումներին,
որևէ միլիմետր չեն նահանջում այդ դիրքորոշումներից եւ ըստ երևույթին ավելել չեն, բայց նաեւ մի այլ հանգամանքի վրա եմ ուզում ուշադրություն հրավիրեմ։ Դուք կհիշեք օրինակ 2021 թվականի հունվարի 11-ի հանդիպումը, դրանից առաջ շահարկումները, դրանից հետո բազմաթիվ այդպիսի առիթներ եղան եւ ուղղակի ուզում եմ եւ բոլորիս Եվ նաև ընդհանրապես հայ հանրության ուշադրություն հրավիրել են հանգամանքի վրա, որ բազմաթիվ այդպիսի առումներով առիթների դեպքում ինչպիսի շահարկումներ են եղել, հետո ինչ է եղել, ինչ հայտարություն կամ ինչ փաստաթուղթ որոշ դեպքերում, եւ ինչքանով են այդ շահարկումները հետո համապատասխանել իրականում տեղ գտած ձևակերպումների հետ, սա չափազանց կարևոր է, շնորհակալ եմ։